Aprilie 12-ին Martuni infotună dar se alba zmamarter. Այս անգամ ինֆոտան հարկի տակ էին հավաքվել Կոտայքի եւ Գեղարքունիքի մարզերի տնտեսական ուղղության մասնագիտացող լրագրողները, բլոգերները եւ ՀԿՍ-ի ներկայացուցիչները։ Սեմինարը կազմակերպել է տնտեսական լրագրողների ակումբը Կոնրադ Ադենաուերի հիմնադրամի Հայաստանյան մասնաճյուղի ֆինանսավորմամբ։ Սեմինարի ծրագրում ներառվել են այնպիսի թեմաներ, ինչպիսիք էին կենսաթոշակային համակարգ, համայնքային խոշորացման պիլոտային ծրագրի ռիսկեր եւ ակնկալվող սոցիալ տնտեսական հետևանքները։ Աշխատաշուկայի եւ զբաղվածության ներկայվիճակը մարզերում, մասնավորապես Կոտայքի եւ Գեղարքունիքում, մարզերում սոցիալ-տնտեսական լարվածության մեղման ուղված պետական ծրագրի արդյունավետությունը եւ այլն։ Բանախոսների ընտրությանը կազմակերպիչները մտածել էին ամենայն պատասխանատվությամբ։ Նրանց թվում էին Վայոց Զորի մարզպետ ՀԿ փորձագետ Էդգար Ղազարյանը, տնտեսագետ անկախ փորձագետ Վահագն Խաչատրյանը, Անահիտ Փարսադանյանը, Արամայի Շաբեկյանը, USAID կենսաթոշակային բարեփոխումներ ծրագրի փորձագետ Սուսանա Կարապետյանը։ Շատ ծրագրեր կան, որոնք որպես նորամուծություն իրականացվում են, սակայն դրանք նախատեսված են Երևանում իրականացնելու համար, եւ ցավոք իրազեկվացության մակարդակը Երևանում միշտ լինում է ավելի բարձր ցանկացած թեմայի շուրջ եւ ցանկացած ոլորտում, դա լինի տնտեսական, քաղաքական, թե սոցիալական, քան Հայաստանի Հանրապետության մարզերում։ Դրա համար էլ այս ծրագրերի շարքով, այս միջոցառումների շարքով Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը տնտեսական լրագրողների ակումբի հետ համատեղ միտված է իրազեկվացիան մակարդակը բարձրացնել այն սոցիալ-տնտեսական բարեփոխումների շուրջ, որոնք այժմ իրականացվում են Հայաստանի Հանրապետություն։ Դրանք ինչպես պարտադիր կուտակայինի մասին օրենքն են, ինչպես զբաղվածության ոլորտում իրականացվող օրենքների մեջ լրացումներ եւ փոփոխություններն են, այդ թվում նաեւ համայնքների խոշորացման վերաբերյալ բարեփոխումներն են, որոնք որ մեզ ներկայացնում են անկախ փորձագետները։ Ծրագին իրականացվում է ՀՀ3 տարածաշրջաններում՝ Լոռի Տաուշ, Կոտայք Գեղարքունիք, Արմավիր, Արարատ, Վայոց Ձոր։ Արդյունքները շոշափել են այնքանով, որքանով մեզ թույլ են տալիս այդ արդյունքները շոշափել մեր մոնիտորինգային գործիքները, ինստրումենտները, այսպես կոչված։ Դրանք լինում են գրավոր եւ բանավոր։ Օրինակ Վանաձորում, որը որ մեր առաջին կայանն է հանդիսանում տվյալ միջոցառումների շարքի իրականացման, Վանաձորի մասնակիցները եւ գրավոր եւ բանավոր հետադարձ կապի դեպքում, այսպես կոչված ֆիդբեքների դեպքում, արտահայտեցին իրենց գոհունակությունը այնքանով, որ իրոք այնպիսի կետեր կային եւ օրենքում նախատեսված եւ լրացումների եւ փոփոխությունների առումով, որոնք որ իրենք չգիտեին, իրազեկված չէին, եւ իր ուրախություն մեզ անգամ 15 մասնակից էր մասնակցում, 15-ից 3-ը մոտեցավ միջոցառման վերջում, առանձնատուկ շնորհակալություն հայտնեցին նրա համար, որ եթե առաջ իրենք դեմ էին պարտադիր կուտակայինին, այժմ իրենք շատ լավ ծրագիր են դահամարում եւ բարեփոխումը համարում են իրոք արդարացված։ Ավետիս մեզ, ավետիս ամբողջ ճայուչա հատ եւ նավորի բիապարտ է արբական այլ նան եւ ըստ քաջացի դիմավորենք մեծո մաշտոցին աստո զորության եւ դեր օգնալուքա դեր արքա եւ հասարտ է յոչապես կատարել բոլորը դերասանքը մենք ունեցանք մեր աշխարհին ամենամեծ գանձը այն ամնար որը ճոկատը 36 տար մարտին է որ հայ ժողովրդի կունեցեն դեպի ապագա եւ առողջություն։ Օրերը Զոլակարի թիմի 1 միջնակայք դպրոցում առաջին դասարանցիները հրաժեշտ տվեց նաև բնարանին։ Հուզված էին թե հոբելյարները, թե նրանց ծնողները եւ թե դալիճում հավաքվածները։ Արտասանեցին, երկեցին իրենց շնորհակալությունն հայտնեցին իրենց առաջին ուսուցչուհին։ Շնորհավորողների թվում էր նաև դպրոցի տնօրեն Տիկին Սողոյանը։ Մենք աշակերտներին կարծես նմանեցնում ենք մի չհունցած խմորի, որ առաջին օրը սեպտեմբերի 1-ին ընդունվում են դպրոց, բայց ինչպես մետաղը կրվում ու կոփվում է դարբնոցում, նրանք կրվում ու կոփվում են մեր լավագույն դասվարների ձեռքում, դառնում են գիտակից, դառնում են խելացի, դառնում են բանի մաս։ Հրաժեշտի հանդեսի տպավորության տակ ցերեկույթի մասնակիցները իրենց ապրումներն ու գիտելիքները կիսեցին մեր նկարանող խմբի հետ։ Մետրոն աշտոց է եղել հայոց առաջին ուսուցիչը։ Ստեղծել է հայոց տարերը։ Բեմի մարկա ես, որ մեծանաս կյանքում ինչ ես ունելու։ Ավտան, դու ասա, դու չգիտեմ լը։ Դասվար Տիկին Մարկարյանը հուզված էր իր սաների նման։ Այս դասարանը նրա կյանքում 7-րդն էր։ Սա մեծ ուրախություն է, որ երեխաներին հասցնում եմ տարաճանաչ դառնալ լիարժեք։ 30 երեխան տարաճանաչ են լրիվ ձևով։ Եվս մեկ դասարան մտավ կրթություն կոչվող մայրուղին զինված Մաշտոցյան Այբուբենով, եւ տա աստված, որ ճանապարհն այդ լուսավոր լինի։